Օգնեք մեզ բացահայտելու եւ կանգնեցնելու Medicare-ին վերաբերող խաբեությունները։ Լրացուցիչ տեղեկությունների համար այցելեք stopmedicarefraud.gov կայքեջը։ Express Auto, աշխարհի ցանկացած մակնիշի ինքնաշարժ, լավագույն արժեքով ձեզ համար։ Sun-bleached bumpers? Faded interior? Foggy headlights? Hi, I'm Danny, a.k.a. The Count, from the hit show Counting Cars. Here to tell you about an amazing new vehicle surface restorer called Detail Doctor. With just one application, you can restore your ride's deep, rich color. Not for days, but for up to 1 full year. Renew rubber and plastic with just one wipe. Restore your headlights instantly. Revitalize leather and vinyl to showroom condition without any oily residue. Just a touch of Detail Doctor and a light buff restores the shine every time. Detail Doctor is used by detailing pros. For best results, make sure you shake it up before and during use. And for cleanup, just follow the instructions. Order Detail Doctor today and we'll double the size and we'll also include the detailing applicator. Order now and we'll also include a second applicator and our detailing brush. Yours free. A $40 value for only $14.99. Call now. The Super Greek Night 3 Ունական ասխերի հետ միայն մեկ գիշեր առաջին անգամ ըլլալով հրավիրեցին ուղագի Գիբրոսեն միջազգային ջանցված հրաշալի երգիչներ Քրիստակիս Անաստասիու եւ Անետա Կոնստանտինո նաեւ բոլորից ծանոթ սիրված հիանալի սքանչելի Տակիս Կոկոտասը եւ աշխարհարչակ մեստր բուզուկիստ Ալեկո Գալասը եւ իրենց կենտանի նվագախումբով Դեղի կունենա օգոստոս 3-ին երեկոյան ժամը 8:30-ից սկսյալ արտիական գեղեցիկ ձևով վերանորոգված աշխարհարչակ Arbat Banquet Hall Golden Palace-ի մեջ Սիրով կհրավիրեմ ձեզ վայելելու համար միասնապար ասիեզագի գիշերը անմոռանալի հիշատակներով Դոմսերը ապահովելու համար հեռացայնեցեք 213 618 5656 կամ 818 305 1234 Շատ շնորհակալ ենք մեր սիրելի հովանավորներին Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, ինչպես ամեն շաբաթ երեկո միանանք եթերով, ավասիկ կշարունակենք մեր հաղորդաշարը այսօր խոսելով կարևոր նյութերի մասին, բայց նախ կանցնենք մեր ծրագրի նյութին, պիտի հայտարարեմ փոքր հայտարարությունը, ինչպես շատերդ գիտեք, բարոն Ստեփան Պարտամյանը ճամփորդության մեջ է եւ իր վեբսայթն է thearmenian.com, ուրեմն ինքը իր ճամփորդության մեջ նոր քիրքը գտբեգոր հայերը Եվրոպայի մեջ եւ անոնք որ գուզեն օրդեր անել այդ քիրքի կապին գրնան երթալ իր վեբսայթը շատ թյուրին է thearmenian.com գնացեք եւ իրեն իր քիրքերը գրնակ այդտեղեն pre-order անել եւ օգտակար դառնալ քիրքի քրուչյանը ուրեմն այս շաբաթ պիտի խոսենք նախ ասեմ անցած շաբթվա շարունակությունը մոտավորապես եւ պիտի խոսենք ինչպես որ գիտեք անցած շաբաթ խոսեցանք մեկ անհադիմը փանդարգությունը 32 տարի եւ մեր լրությունը 32 տարի մեկ անհադիմը հարցակումը թուրքական կառավարության կողմանը մոտավորապես 32 տարիներ գլա եւ մեր լրությունը նորեն 32 տարիներ որ լուրգեցած են եւ չենք կարողացած մեկ անհատ մազադել
Կալիֆոռնիայի փանդերում մեջ են։ Անհատը որ արդարորեն փանդարգված է այսօր, անարդարորեն փանդարգված է այսօր, անարդարությունը դիրաբայդած է իր յանքի մեջ եւ շատերը դարձեն դեղեցություն ունիկ եւ շատերը ասին որ ով է չենք լսած բավականին, բայց ժամանակ է եկա որ բոյկոտի ենթարկվի Կալիֆոռնիայի State Prison-ի փրոլը եւ Քիդագիցը լավ որ հայերը Կալիֆոռնիայի մեջ ուրախ չեն եւ ոչ թե միան հայերը, անոնք որ անարդարության թեմ կբայքարին համաձայն չեն այսինչ որ գտարնա Համբիկ Սասունյանի դատավարությունը, որ եղած է 32 տարի է, անարդարորեն փանդարգությունը, որպես հայորդի մենք լուրգեցած ենք եւ մենք չենք կրծած փամներ դժբախտաբար համայնքը լուրգեցած է եւ ահավասիկ անցյալ շաբաթ մեմևս դինա եղավ փրոլ հիրինգը եւ փրոլ հիրինգը ինչի համար դինա եղավ ATAA գազագերբությունը գա որ թուրքական գազագերբությունն է Միացյալ Նահանգներու մեջ բավականին զորավոր լաբի գնեն փանդերու մեջ եւ գուզեն վստահաբար բահել հայ փանդարգյալը փանդի մեջ եւ չազատագրվի ոչ մեկներում բայց եւ որ իրենց մարտասպանը փոփին գրագեց եւ փորձեց մահափորձն էլ փոփի վրա մենք բոլորս գիտենք որ այդ մարտասպանը թուրք մարտասպանը ազատ արձակվեցավ փոփի graces փոփի խնդրանքով ինչպես որ լսեցինք մի քանի տարիներ առաջ իրենց նորեն մարտասպան թերորիստ Սաֆարովը հայասպան քնացած վիճակի մեջ հայը սպանեց եւ նորեն ազատ արձակվեցավ աշխարհի անարդարությունը կտեսնանք ինչպես աշխարհի մեջ անարդարություն կդիրե եւ մեր մեկ փանդարգյալը ես որ մենք չի կարողանանք ազատագրել փանդերու մեջ են փանդի մեջ են ես որ մենք չի կարողանանք ասել է որ մենք բոլորս փանդարգյալներ ենք մենք ստրուկ ենք այդ համակարգին որ չենք կարող ազատագրել արդար անձնավորությունը որ անարդարորեն դատաբարդված է դժբախտաբար եւ նամակը երկար է բայց պետք է petition-ը գազագերբվի, պետք է ցույցեր գազագերբվին, պետք է ոտքի ելենք եւ ոչ թե միայն խոսենք, հայկական աշխապ չենելներ կա, հայկական աշխապ չենելներ կա եւ չենելներու մեջ են մաֆիայի մուվիներ դալեն արդեն մարտոց միտքը խանգարեցին, իրենց բամիդոր վարունգ ձախելը, իրենց քմրշինները, իրենց անձնական շահերու յետևեն եղած է միջև այսօր, բայց ժամանակ եկա որ այդ գեցվածքը Իշա ասկինը լա ժամանակ եկավ։ Ուրեմն այսօր պիտի խոսենք այդ մասին եւ պիտի խոսենք շատ կարեւոր է որ այդ անհադի մասին որ Կարեկին նշտեի վրա հարցակում ըրած է թերթերի մեջ հայկական թերթի մեջ անշուշտ է Կարեկին նշտեի վրա հարցակում ըրած է Կարեկին նշտե ով եղած է նախևառաջ Կարեկին նշտեը գնալալ համայնավարներուն համար կոմունիստական պարտիի համար սիրված անձնավորությունը չի եղած, որովհետև կոմունիզմը ինքը եղած է գլոբալիստական, հագահայկական գազագերբությունը գուսակցումը, ոչ մեկ կապ չունեցող հագահայկական գուսակցումը զիոնիստական հիմքերով վրա հիմնված դժբախտաբար պրոզիոնիստական, որ այսօր հարցակում գործած է Կարեկին նշտեի պատմական իրականության վրա, իրեն գոչած է նացի իրեն գոչած է nationalist եւ ծայրահեղական այսինքն այդ անհադի վրա որ այսօր հայրենիքը բոլոր ասկի իրեն բարդք է որ հայրենիքը իր շնորհով պաշտպանվեցավ այդպիսի անհադի վրա որ ամենաբարձր թիրքի վրա հայ քաղաքապարախոսներ եւ ֆեդայիններ ուրեմն իմ խոսքս պիտի դա մեր հյուրին ինչպես որ շատերը ծանոթ եք բարոն Գոստանյանին Շնորհակալություն պարոն Պետրոս առաջին հերթին կուզենայի հայտարարել, որ պարոն Հաջյանը ստացավ իր դոկտորայի կոչումը եւ այսօր ես մի փոքրիկ նվեր եմ բերել իրեն համար Dictionary of Religion Սա ձեզ եմ հանձնում ուրախ ենք, որ մեր համայնքում այսպես գիտնականները շատանում են եւ օրինակ են ծառայում մեր երիտասարդներին Ուրեմն մայիս ամսվա ընթացքում թերթերից մեկը հրատարակեց մի հոդված, որը կապված էր Սարդարապետի պատերազմում հայ ժողովրդի հաղթանակի մասին, գովերգվում էր այդ հաղթանակը եւ հանկարծ այսպես լրացումով ասում է, որ իհարկե հիտլերյան նացիստական պետությունը կործանվեց, հիտլերիզմը
կործանվեց եւ դրանով այսպես կապ է ստեղծում Գարեգի Նժդեի հետ, որ Գարեգի Նժդեը իր գաղափարախոսությամբ շատ մոտ է եղել Հիտլերի գաղափարախոսությանը, արիական ցեղի պաշտամունք, ցեղակրոն եւ հարձակումը եղել է այսպես, անվանելով անձին հետեւյալը, որ Գարեգի Նժդեը ունեցել է մի գաղափարախոսություն, որը շինծու է այլ խոսքով ռասիստական ու նեոնացիստական եւ հիմնված է նեոնացիստական տեսության վրա։ Եվ ահա մի քանի օր անց այս հոդվածից Հայաստանում այլ լուրը հրատարակում է հետեւյալը. մի քանի անվիճելի փաստերից մեկը մոտ 100 տարի առաջ Անորոշության ճակատագրական շրջանում երկու հայ ստրատեգ զորավարներ Անդրանիկը եւ Նժդեը միմյանց փոխարինելով պահեցին Զանգեզուրը։ Առանց հայաբնակ Զանգեզուրի Հայաստան չէր լինի։ Առանց Զանգեզուրի Հայաստանը միութենական հանրապետություն չէր լինի եւ չէր լինի այսօրվա անկախ Հայաստանը։ Այսօր էլ առանց Զանգեզուրի Հայաստանը որպես հայկական պետություն չի լինի։ Աշխարհագրական իր բացառիկ դիրքով այն որքան կենսական է Հայաստանի համար, նույնքան կենսական նշանակություն ունի Թուրքիայի եւ Ադրբեջանի համար։ Միշտ պարոն Պետրոսը ասում է, որ այսօր մեր թշնամիներից մեկը պանթուրքիզմն է։ Եվ ահա այստեղ նշված է, թե պանթուրքիզմը որքանով է այսօր անցած էտապ կամ կենսունակ, մի կողմ թողնենք, բայց Զանգեզուրը ակնհայտորեն միակ ուղեփակոցն է, որ խանգարում է Թուրքիային ազգակիցների տարածքով ցամաքային ուղով Միջին Ասիա դուրս գալու ճանապարհին։ Այս ամբողջը նկարագրում է Գարեգի Նժդեի հզորությունը։ Մի մարդ, որը կարողացել է Սարդարապետի պատերազմից հետո, երբ գտնվում էր Ղարաքիլիսան այսօրվա Կիրովականը մեր օրերի եւ Զանգեզուրը, նա շարժվեց եւ 9000 քառակուսի կիլոմետր ունեցող Հայաստանը վերածվեց 29000 քառակուսի կիլոմետրի։ Ի շնորհիվ Գարեգի Նժդեի մեծ ներգործության եւ ավանդին։ Գարեգի Նժդեը մեր հայ ժողովրդի եւ Հայաստանի տարածքների ամենափրկարարներից մեկն է եւ ահա այս հոդվածները, որտեղ նշում է, որ Գարեգի Նժդեի ցեղագրոն քաղաքականությունը հիմնված է, խարսխված է Հիտլերի գաղափարախոսության վրա։ Գարեգի Նժդեը շատ ավելի վաղ շրջանում է խոսել ցեղագրոն ցեղը դարձնելու իր կուրկը ժողովրդի համար, այդ գաղափարը նա շատ ավելի վաղ է սկսել, քան հենց ինքը Հիտլերը։ Այնպես որ Գարեգի Նժդեը Նախ ես կուզեի գներեք Գարեգի Նժդեի եւ Հիտլերի երկու տարբերակները մեծ են, Գարեգի Նժդեը մեծ ասկայանական էր, ոչ թե ասկաբաշտական։ Ցեղաբաշտությունը ուրիշ է, ցեղագրոնությունը ուրիշ է, երկու տարբեր բառեր են։ Ցեղագրոնությունը պաշտպանել քո ազգը եւ ազգային արմատները վեհ բահել, բարձր արի բահել, քաչ բահել, ամեն թշնամիներ են, որովհետեւ ինչի համար պետք է այդ ցեղագրոնությունը շատ կարեւոր է, որ մեր ազգագիցները գիտնան եւ ապակա սերունդի երիտասարդները գիտնան, որովհետեւ 1915-ին առաջ 1800 թվականներին սկսյալ Պանթուրքիզմի քաղաքապարախոսությունը փորձած է թուրքիֆայել բոլոր հայերուն։ Գրնանք օրինակ առնել, մենք մեր Հայաստանի գողքի Կովկասյան ազգեր են խոսքոնակ, լեզգինները, ավարները, թալիշները, բոլորին փորձել են թուրքիֆայել են։ Եվ անոնք որ թուրքիֆայ միջև այսօր չեն եղած, փորձած են դարբեր նեղություններու մեջ կմատնեն միջև այսօր իրենց։ Մենք անոնք բոլորը տեղեկություն ունենք, ինչպես իսլամական շարժումը եղավ եւ իրենց իսլամությունեն զատ փորձեցին նույն իրենց լեզուն, իրենց քիրերը, իրենց ալֆաբետները դիստրոյեն են, ճիշտ է, որ ասոնք ամենքը իրականությունները, որ մենք մեր ազգագիցները պետք է հասկանան, ցեղագրոնությունը, սոցիալիստական կազմակերպությունը, որ կա եւ գործե որ թշպախտապար
քեդին զարնել նշտեի քաղաքապարախոսությունը սոցիալիզմի ինտերնեշնալ սոցիալիզմի քաղաքապարախոսությունը ամենավտանգավորն է հայ ազգի քոյադերման համար ադիգա պետք է բոլորը գիտնան ամենաառաջ եւ ադիգա գրնանք որևէ մեկ տեսակի արգումենտիվ փաստերով խոսիլ ադիգա շատ կարեւոր է որ քիծվի ասիգա Փենթուրքիզմի թեմեր այս բոլոր բայկարը եւ քարեկի նշտեի քաչ բայկարը որ վերջը դուրս հանեցին կոմունիզմը իրեն բանդերու մեջ բայեց ահավասիկ թիմ մեկ ճշնամերու ճշմարտաբար խոսքը կշարունակվի որ հայկական թերթերու միջոցով եւ հետաքրքիր է այս ամենը այո Գարեգի նժդեին նվիրված գիրքը, որը հավաքածուն է ամբողջ դրա խոսքերի, ընդամենը քանի տարիներ առաջ այսպիսի վտանգի մասին խոսում եմ։ Վտանգը ավելի քան հավանական է, վաղ թե ուշ թուրքերի ներխուժումը Անդրկովկաս, որի դեպքում երկրի հայությունը դարձյալ պիտի ապավինի միայն ու միայն իր ուժերին, չգաղթելու եւ չբնաջջվելու համար։ Ներխուժումը հնարավոր է եւ հավանական։ Ահա այստեղ է, որ Գարեգի Նժդեի մեծությունը, որ ինքը ասում է, որ ուր որ է, ամեն վարքյան, ընդամենը 100 տարի առաջ նա այդպիսի մտքեր է արծածել եւ Հայաստանի անկախացումից հետո իր հայտարարությունները, որ ամեն վարքյան ապակայում թուրքերի ներխուժումը հավանական է եւ հայ ժողովուրդը պետք է միայն ապավինի իր ուժերին, չգաղթելու եւ չբնաջնջվելու համար։ Այստեղ ես ուզում եմ ասել, որ Գարեգի Նժդեի մեծությունը մեզ հրահանգ է տալիս, որ մեր ժողովուրդը պետք է պահպանի իր հողային կտորը եւ ամրապնդվի այդ կտորի վրա, չբնաջնջվի մեկ այլ ժողովուրդների հետ եւ չգաղթի իր երկրից։ Կարևոր միտքեր են, եւ հետաքրքիր է, որ ինչպես կլա հայկական թերթը գրի այսպիսի հոդվածը հերոսի մասին, որ միջև այսօր մենք բարդական ենք այդպիսի հերոսին քաղաքապարախոսական կետնի վրա, եթե ոչ այդպիսի անհատներ, որոնք այսպիսի թերթեր կգրեն եւ այսպիսի քաղաքապարներու յետևեն են միջազգային international socialism-ի ծառաներն են, ստրուկներն են թիշպարտապար։ Այո։ Այո, գլսենք ձեզ։ Հրամեցեք, բարեցես։ Ձեր հերոստացույցը ցածուցեք, please։ Այո, գլսենք որ։ Հիմա զայնի չեսնեն հերոստացույցը ցածուցեք։ Բարեցես։ Հիմա լսում եք չէ։ Ձեր հերոստացույցը ցածուցեք, եթե ոչ մի անջատեմ տելեֆոնը։ Ինչպես ասեմ, ամեն անգամ ձեր հաղորդումը լսում եմ մեծ հաճույքով բավականությամբ, շատ լավ թեմաներ եք արտադրում, պետք է ասեմ, որ Գարեգի Նժդեը ինձ համար ամենապաշտելի հերոսն է եղել ազգային եւ պաշտում եմ նրան եւ գտնում եմ, որ եթե հայ ժողովուրդը երիտասարդների ցեղակրոն չլինեն, չեն կարող գոյատևել կանցնել պատմության գիրքը ինչպես մյուս ազգերի անցավ։ Այդ որ հետնագրել, որ անձը պետք է ասել, որ Դավաճանի մեկն է, գուցե ասեք այդ մարդու անունը եւ այդ թերթի անունը։ Ես պետք է նամակ գրեմ դրան, այլանդակին, ինչեմ ուզում եմ հերոստացու վատ խոսքեր ասել, շատ զայրացա, որտեղ Գարեգի Նժդեի եղունգը չավիրեն այդ Դավաճանները։ Ես պետք է ասեմ, որ հայ երիտասարդները ցեղակրոն էին, որ գնացին Ֆիդայի դասան, Ղարաբաղը ազատագրեցին։ Մեկը իմ տղան, 17 տարեկանում ես Գարեգի Նժդեի գաղափարախոսության գիրքը բերեք սեղանին էի դրել, կարծած դասած ցեղակրոն եւ գնաց Ղարաբաղ կամավոր, Ֆիդայի դասը, նույն ձերի մյուս տղաները, որ զոհվեցին։ Ով որ այդ ասում է, այդ այն մասն է, որ իր թաքնված նստել է սեղանի փողի աշխատել է չի գնացել Ղարաբաղ կրվելու, այլը դա Դավաճանի մեկ է, խնդրեմ դրա անունը ինձ ասեք։ Անունները մեկ չի ասելու հիմնարկայից, առանց անունները թողլա, բայց եթե պետք է, եթե ընդեմ հաղորդումներն են, ընդեմ թերթեր կրվի, պիտի պատրաստ են գսելու անունները, բայց հիմա չենք ուզեր թշնամություն անել, ավելի ասիկա Թշնամություն Դավաճանին հայտնաբերել է։ Շնորհակալություն։ Բայց պետք չէ այսօրով անուններ պետք չի ասել, եկեք առանց անունները ուսենք, բայց կարևոր է որ գիտակիցը լան
այսպիսի քաղաքապարախոսություններ կան մեր մեջ, ինչի համար։ Շատ կարևոր է, տեսեք, անհատ որ հբարդորեն, համարձակորեն գել է Քարեքին Նշտեի թեմ խոսի, որ մեր ասկը հայրենիքը այսօր բարդ է Քարեքին Նշտեին, որովհետև պետք է ունենային 14000 կիլոմետր square կիլոմետր, որ կարող ունենայինք Հայաստան ունենալ։ Իսկ առանց Զանգեզուրի, առանց այդ Քարեքին Նշտեի ազատագրման հողերուն 9000 քանի բիդելլար, այսինքն Հայաստանը միջազգային կետնի վրա իրավունքություն ունենալ քոյադևելու, ճիշտ է։ Այսի իրականություններ են, եւ տեսեք անհատը որ բայկարեցավ իր բոլոր կյանքը, իր ընտանիքը զոհեց, ինքը իրեն զոհեց, ասկի համար ահավասիկ անհատներ կան, որոնք ստրուկ են միջազգային սոցիալիստ կառավարություններու եւ գազམ་ագերբություններու New World Order-ի քաղաքապարախոսության տակ, որոնք այսօր գահարցագին հերոսներու վրա եւ գուզեն քաղաքապարախոսաբես մեր աբակասերունը ստրուկացնել սոցիալիզմի մեջ դժբախտաբար, որոնց հայրն է համայնավարությունը։ Անկախ որ Քարեքին Նշտեի այդտեսակ դրություններ իր մասին գրվելու այդտեսակ մեկը չէ, բացի անգե թողենք ներկա, եթե առնենք ներկա աշխարհակահաղական դակնավները, վտանգները, որքանով ճիշտ է հիմա այդտեսակ հարցեր արձարծել, փոխանակ միապանվելու, փոխանակ ասկանված քրություններ մեջտեղ բերելու գուսակցություններ իրավութեն ասի գուսակցական հարց չի, ասի քաղաքապարախոսական վարկագելու ցեղն է ասի ժամանակն է իրենց ժամանակը չէ որ գիտեն ինքը բավական լայն քաղաքապար ունի Քարեքին Նշտեի մասին հիմա կդացի ատերտերը հրադալագելու ժամանակը ասի cultural terrorism դեսկսվի ասի cultural terrorism է գտնունից Բաղոստանյան cultural terrorism է, ասի ուղղակի terrorism մի արածքի վրա, տեսեք, այսպիսի քաղաքապարախոսներ, որոնք այսօր ստրուկացած են եւ մութ բահած են մեր միտքերը, մեր աբակասերունի միտքերը, այդ եղած է պատճառը, որ մեկ փանդարգյալ հերոս անարդարան են փանդարգված, չեն կրծած ադադել։ Ահավասիկ տեսակ մեր արդյունքը այսպիսի թավաջաններու, ես համարձակ կսեմ, այսպիսի թավաջաններու արդյունքն է, որոնք այսօր գել են, գքնատադեն հերոսիմը ըրած կորզի եւ գոչեն նեոնացի ինչս էլ է national social nationalist էլ է այսինքն ինչս էլ ուզեք բեք չեմ եք ասկասերլա բեք չեմ եք իր ասկը վեհբա է բարձրբա է ասել ուզեք ինչի համար նեոնացի գսվի եւ չսվի աթաթուրքիստ ինչի համար թուրքի անուն չի դրվի ինչի համար գերմանական եւ հրեական հարցը մեր մեջ բերեք մենք հայ ենք եկեք հայկական հարցերը մեր մեջ բերեք որ գիտնանք ինչ խոսենք որ այո լսենք ցես այո հրամեցեք բարևձեզ Պարոն Պետրոս, կարելի է իմանալ արդյոք թե որ հայկական թերթն է գրել այդ մասին այդ հոդվածը։ Որ հայկական թերթն է գրել նման հոդված կարելի է իմանալ։ Ես մի թույլ տամ որ պարոն Գոստանյանն ասել։ Ես ասեմ որ Մասիս թերթը մայիսի 16-ի հրատարակումով եւ ես ընդհանրապես կարելի է չլսեցի Մասիս թերթը Որ թերթը Մասիս Չիլես Դուք ասեք Մասիս թերթը գսել Մասիս Մասիս թերթը հրատարակել է այդ Սարդարապետի ճակատամարտին վերաբերող հարց եւ երկու անգամ այդ նյութը տարբեր համարներում գրվել է եւ իմ ուշադրությունը գրավեց որ վերջին շրջանում հատկապես հայկական թերթերը ես շատ չեմ կարդացել ինձ զգուշացրեցին սկսեցի ուսումնասիրել բարձվեց որ իսկապես հակա հայրենասիրական հոդվածներ հաճախակի լինում են եւ ես ուշով հետևում եմ իհարկե ես կապնվեցի խմբագրությունից պատասխանեցին որ դա մեր թերթի կողմնորոշումն է մենք կգրենք եթե դուք հարց ունեք պատասխանը գրեք իսկ ես ասեցի ոչ լավ կլինի որ դուք ինձ լսեք հեռուստատեսությամբ այնպես այո շնորհակալություն ձեր հրացանին բինասի մեկ եւս հրացան եւ շարունակենք մեր հաղորդաշարը այո գլսենք ցես Բարևձեզ ինձ թվում է Կոստանյանը ավելի ինձանից լավ կներկայացնի ռուս մեծ ինձ համար շագերտավոր գրող Պուշկինին որ ամբողջ ռուս ազգը ներկայացրեց ամբողջ աշխարհին որպես մի ամփոխարինելի տաղանդի մեկը եւ նա իսկապես նացիոնալիստ էր լրիվ Պարոն Կոստանյանը ինձանից շատ լավ գիտի եւ կարող է ներկայացնի ինչի Պուշկինին կարելի է համաշխարհային մեծության հարցնել իսկ մենք մեր
Անքի հերոսը, որ ամբողջ կյանքը դրեց մեզ համար, իրավունք չունենք այդ մասին բարձրացնելու, ինչ շատ հետաքրքիր է։ Ես ուզում եմ, որ մեր ազգը հասկանա, գնահատի իրան արժեքները, ոչ թե մահանալուց հետո, այլ ներկայում, կյանքում, որպեսզի իսկապես այդ մասներ, ինչ որ արավ, իրան ասկով տեսել, ես չեմ ուզում ձեզ մեծացրած անեմ, կներեք, որ իսկապես դուք գործ եք անում, կարճացած։ Շնորհակալություն։ Ամեն մեկը հասկանա ձեր արած գործը եւ ձեր քայլերի հետևից կա, ձեր թիվում կավի, ինչպես ես սիրով ուզեմ ծառայեմ ձեզ։ Աշխատ ձեզ օժտի։ Շնորհակալություն։ Ուրեմն շատ կարևոր է որ այս ակիտանք Ահավասիկ Միացյալ Նահանգներում մեջ, որ մենք հոստեղ majority ենք, այսինքն 1 միլիոն հայեր գավին բոլոր Միացյալ Նահանգներու շրջաններում մեջ, անցյալ ամիս թերչի հայտարարվեց երևի Arizona State Senate հայտարարեց strategic US and Azerbaijani brotherhood, շատ կարևոր։ Տեսեք ադրբեջանցիները ինչ գործ գնեն, որ հոս West Coast-ի մեջ մեր արջևը, մեր քիթին դաղը։ Տեսեք ադրբեջանցիները ինչ կարողացան նել։ Սաֆարով մարդասպանը, terrorist-ը, որ նույնիսկ terrorist անուննա չեն ուզել տալ, որովհետև terrorist-ը կոնեմ ճակատեն գզարն է, ոչ թե բարգած դեր գզարն է։ Այդ ուժն աչուներ այդ անասունի իր մեջ ասենք, վախկոտ անձնավորությունը անհատիմը կսպանն է, հայսպայեմը կսպանն է, քնացած ժամանակը, սկիզբը կխոսի իրեն որպես եղբայր, լավ ենք, այսպես ենք, իրար հետ միդերթանք ուտենք խմենք, վերջը մարդը բարգելը վերջ գացինով կսպանն է։ Դեսեք ադրբեջանցիներու այդ թուրք, մոնգոլ, թաթար ադրբեջանցիներու ընդունելությունը եւ այդպիսի անձնավորության իրենք հերոսի կոչում տվին բարոն Ալիևը դիկտատոր այսօր իրենք կուզեն Բաշար al-Ասադին իջեցնել գսենք դիկտատոր է բայց Rothschild family-ն եւ Արիզոնայի racist Արիզոնայի սենատը այսօր եղբայրություն կհայտարարի Ադրբեջան երկրի հետ որ շինչու կառավարությունը դեսեք որ չափ հարցակում կա հայ ազգի թեմ եթե մենք այսօր չկարողացանք արթնալ մեր երիտասարդությունը ոտքի հանեն քաղաքապարախոսության շուրջ նշտեհի քաղաքապարախոսության շուրջ նոր ստեղծված չէ եւ նշտեհի քաղաքապարախոսության դուրս անենք այդ բոլոր սոցիալիստական քաղաքապարախոսությունները եւ ասկայնական բարձր վե արի քաղաքապարախոսությունն մենք այսօր գործանած ենք ընդամենը մի քանի տարի մնաց այո լսենք ցես Այո լսենք ցես Հրամեցեք Հալո Հրամեցեք Բարև Պետրոս Բարև ցես Ես չեմ զարմանալի ինֆորմացիա գրե մեր դժտեն կարեկիրի մասին Այսօր կարեկի դժտե Սյունիքի արգին է Տքած կամ այդ մասին ծերքին վրա Տքած կամ այդ շարքայներու վրա որ գրես մեր դժտե կարեկիրի որ Խեղճիքյա մեջ մերավատ մարդը, ինքը գտել ես չեմ ուզել հարստլալ, ուզեմ աղկանլալ, ժողովրդից ծարայել, ինչպես եթաբարդ եմ այսօր, որ նշտեհագան եմ, ամեն հայ պետք է, որ նշտեհագանլա, ամեն մեկ հայ, որ գուցե Հայաստանի նահականը դառնա, դոլավ ծերդե նշտեհը, ինչ հրավ հայրենիքին և իր քաղաքապարախոսության պետք է դա, ես հաբարդ եմ չհագրոնի անդամ լալու, չհաբաշ տնալու, մեկ պետք է չհաբաշ տնալ, Adek atles mazisi kro halaynaman hayırı bu tavacılı ademleri mercan gibi tıkat kamiret yet bağlı sangemiret yerani yesat sertika serkisinden yet kitay oldu zakire har sagi miret Torzangi hagortumit setokası Türk'ü baktan işte Türk'ü baktan işte Aslında lekti tavacılı hayırı İravuk sürüp İç koordinatör cümle olsun çakyan eraziye gibi. Çakyan altavor cümle akıl. Ağdot nersesi. Şuna bakasın. Lav. Այո, հետաքրքիր է, որ պարոն Պետրոսը նշեց, որ մեր գաղութը եւ յուրաքանչյուր գաղութի անդամ շատ քչերը արթուն են, իսկ մեծամասնությունը քնած է։ Եվ Արիզոնա նահանգը, որ մեր քթի տակ է, այսօր թուրքամետ եւ ադրբեջանամետ է ամբողջությամբ։ Համալսարանում գործում է թուրքական ամբիոն, որտեղ ամեն ինչ արվում է գետին զառնելու հայ ժողովրդին։ Եվ հետաքրքիր է, որ իրենց մոտ կազմակերպվեց խոշոր ցուցահանդես, այսպես որտեղ տրված էր Խոջալուի ջարդերը, թե հայերը ինչ չարագործություններ են արել։ Եվ ահա
ընդամենը մեկ շաբաթ առաջ ադրբեջանցի հայտնի գրող 75-ամյա Աքրամ Այլաշլան, որը հայտնի է իր որպես մեծ գրող այսօրվա Նոբելյան մրցանակի հասնելու մի անձ է 75 տարեկան գրել է այսինքն գրվածների վերջին գիրքը կոչվում է Քարե երազներ եւ այդ քարե երազների մեջ գիրքը գրքում նա նկարագրում է, որ բոլոր պայմանները, որոնք հայերը արել են ադրբեջանցիների ուղղությամբ, դա արվել է ուսումնասիրելով, թե ինչն է եղել պատճառը։ Այս գրքում նա տալիս է այն բոլոր տարածքները, որ հայերը ունեցել են իրենց եկեղեցիներով, իրենց գերեզմաններով, պատմական հուշարձաններով, ամբողջությամբ գետնին է զարդվել։ Եվ գրքում շատ գեղեցիկ ձևով տալիս է բոլոր այն նկարագրությունները, թե ինչպես են ադրբեջանցիները կոտորել ոչ միայն հայերին, այլև այն անձանց, որոնք փորձել են օգտակար լինել հայ ժողովրդին, իրենց ադրբեջանցիներին։ Եվ ընդամենը մեկ շաբաթ առաջ ազգային ժողովի Մեջլիսի իրենց կուսակցության ղեկավարը այսպիսի հայտարարություն է արել։ Նա, ով կբերի Աքրամ Այլիշլիի ականջը, ես նրան կնվիրեմ $12,000 եւ ահա այսօր մի մարդ, որը ազնվորեն նկարագրում է բոլոր դեպքերը իր քարե երազանքներ գրքում, գտնվում է ծանր վիճակում։ Նա հայտարարել է, որ եթե իր ընտանիքը շարունակվի այսպիսի հարձակումների ենթարկվել, շատ շուտով երկրից դուրս է գալու։ Ահա այսպիսի մարդիկ, որոնք պետք է կարողանանք օգտագործել եւ տալ այս նամակը ձևակերպել եւ ուղարկել Արիզոնա եւ այն բոլոր մտավորականներին, որոնք լոբի են կազմակերպել ստանալով Թուրքիայից ու Ադրբեջանից մեծ գումարներ, կարողանում են աշխարհին ներկայացնել իբր թե հայերը չարագործներ են, մարտասպաններ են եւ երկու կարևոր թերթեր Washington Post-ը եւ BBC թերթերը հայտարարում են, որ Ադրբեջանը, որը խաղ է խաղում որպես պրոգրեսիվ առաջադեմ եվրոպական երկիր, այսօր ցույց տվեց, որ իր երկրում այսպիսի մարդիկ գտնվում են սպանության եւ ահաբեկչության եւ ադիգա ճիշտ է, Ալիև դիկտատորը այսօր երբեք չեք լսել Միացյալ Նահանգներում մեջ այդ լուրերը, որքանի ադրբեջանցիներ կփախին, որ Ադրբեջան են, որովհետեւ իրենք կապրին, որ դիկտատորշիպի վիշապի ցերքի տակ, այսինքն նախկին համայնավար այսօրվա թուրք, մոնգոլ թաթար անհադիմը ցերքի տակ, որ այսօր նստած է երկրի գլխին եւ գջնշե, որ նույնիսկ իր ժողովուրդը մենք միայն մերիներուն վրա կնանք հանքադիր, բայց չենք կնար այդ գազագերբությունը ստեղծենք, որ կարողանանք ոտքի հանենք մեր ավակասերունդը, որ փաստեր վեմի վրա լա։ Ես ցեզի պիտի շեցնեմ, տեսեք մեր վիճակը այսօր։ Համայնքի մեջ այսօր մենք Ամերիկայի մեջ ունենք բազմահազար դժբախտաբար փանդարյաններ, ադիգա խոսած ենք շատ, ադոր մասին մի չի խոսենք։ Խոսած ենք, որ բազմահազար նարգաման գործածողներ ունենք, ադիա շատ խոսած ենք, նորեն մի չի խոսենք։ Ռիհաբներու վրա ընդհանրապես մի չի խոսին, որովհետև արդեն ռիհաբները դարձել է բիզնեսի, ինչ որ սկսանք սկիզբը մաքուր մտքով, մաքուր սուրդով, որ ժողովրդին օգնենք, հայաբակասերունդին օգնենք, դարձավ բոլոր բիզնեսային դժբախտաբար։ Եվ այսօր երևի ռիհաբներ կբացվի, որ rehabilitation center-ներ կբացվի, որ բոլորը մեկ միտքով կառավարության հետ կապնված կաշխատին, որ կառավարությունն են տրամարնելու եւ ինչ որ կառավարությունը իրենց պիտի այս ծրագրամը գտանալ, այդ ծրագրամը մարդը հիվանդությունն չի հասկնալ բիզնես բացերը, թեր բիտա, թերը գծախը, այսպես կնեկավ այդ կեսունը եւ ադոր համար մեր ասկա այստեղ այս համանքի մեջ սիրուցան եղած է։ Ադի մեկ, քիվերգու։ Այսօր ունենք 60,000 հայեր Ալեպոյի մեջ, Հալաբի մեջ, որ 5 օր է ջաշ չունին։ Եղավ 5-րդ օրն է ջաշ չունին, ոչ չուն ունին, ոչ ջաշ ունին, ոչ կերագուր ունին, ոչ գազ ունին, ոչ էլեկտրիսիտի ունին, եւ այսօր այդ շրջապատման վիճակի մեջ են, վտանգի մեջ են շատ փիս եւ համայնքի մեջ մեկ կամ երկու գազագերբության թերթեր հայտարարեցին, որ պետք ունին, 2-3 կամ
բազմաթիվ տրամահավաքներ եղավ, Armenia Fund-ը սկսած, որը 10% պիտի տան, եթե պիտի նեղվիկ Armenia Fund-ի ներկայացուցիչներ նեղվեցեք, որով սուդախոսեք, չեք օգներ որ ժողովրդին, սուտ խոսեցակ ժողովրդին, իրականությունը այս է, ինչ եղավ այս տրամները, եւ որ 60,000 հայորդիներ, հայ ընտանիքներ, երեխաներ, մանուկներ, որոնք նոր ծնված են, որոնք ուտելիք չունին, գատ չունին, այսօր այդ վտանգի տակ են։ Մարդիկ ասեն, որ մի քարգոծեք այսօր կամ ադոր, ասի իր կորձը չի ադիգա, գոկնեն որ, ինչ գոկնեք որ, $1 գուտակ որ $9 գբահեք որ, ադիգա այցեր օգնությունը, մարդու վրա խնդակ որ արջով։ Ժամանակ եկած սիրելի ժողովուրդ, ոչ թե վստահինք այս կազմակերպության կամ այդ կազմակերպության վրա, վստահինք կազմակերպության վրա ժողովրդական, որ պիտի համախմբե ժողովրդի եւ աշխատի այս գործի մեջ։ Առանց շահի, առանց տրամի, ոչ մեկը վճարվելով, այլ բոլոր շահի երթալու ասկի համար, ասկի օգնելու համար։ Այս է կարևոր աշխատանքը, որ մենք անգլերենով ասենք lack կնենք, չենք կարողացած առաջ տանել։ Եվ գիտեք ինչ է, հեռացայինները շատ լավ է, քովապաները շատ լավ է, պատրաստ եք աշխատելու, պատրաստ եք միշտ շաբաթ, երկու շաբաթ վերջ California State Prison-ի Pro Border-ուն արջևը, Union-ի արջևը ցույցի կանգնելու, հայ պանդարգալի համար, որ այսօր 32 տարի է փանդի մեջ է եւ միջև այսօր իրեն հանդեպ նամակներ գերտա թուրքական գազམ་ագերբություններ են, որ չանեն այդ անձնավորության փանդ եւ գոչեն իրեն terrorist, որ այդ անձնավորությունը անարդարորեն թաթված է։ Անարդարորեն, որովհետեւ աղքատ ընտանիքի զավակ է դժբախտաբար։ Աղքատի զավակ եղած է եւ որովհետեւ չէ ունեցած այդ ուժը դուրս գալու մեր բոլորի վրա, եւ որ այդ անհատին մենք չգրցանք ազատագրել, մենք բոլորս փանդարգյալ ենք, ադիգա քիծած եղեք։ Բոլոր ասկով փանդարգյալ ենք, ուստրուկ ենք այստեղը։ Ասիկա պետք է այդ խաղապարը հասկանանք։ Այո, գնացենք ցես։ Հրամեցեք։ Այո։ Հրամեցեք։ Գներեք, արդյոք շիրակ բան է, որ անունը կամ թերթի անունը դալ, թե ուրիշներ ալ հերացային են, եւ անգարդ խենտի մեկնալ ելի ադրջանագ անելու, թերթալու այդ անսուս անելու։ Մենք անսի անուն չի դվինք։ Թերթի անունը դվինք։ Okay, թերթի անունը ուզեցիք չի դալ, մարդիկ խնդրեցին դվինք։ Լավ, հիմա դվինք բայց, չէ։ Թերթը քրեր է առանց մեզ դալու, չէ, ճիշտ է։ Իզի տունի մամեկատ պատասխանը գրնաս տալ։ Այդ թերթը առանց մեզի ասելու քրվեցավ, այդ թերթը հրաբարակի մեջ է, այո կամ ճիշտ է։ Գրնակ պատասխանը տալ։ Այդ թերթը պատասխան տվեք հարցումից, պատասխան տվեք հարցումից։ Այդ թերթը հրաբարակի մեջ է, այո կամ ոչ։ Ներողություն, հրաբարակի մեջ է։ Okay։ Ուրեմն ինչ է ուզես կոր։ Չկարտած այդ հոդվածը։ Հետ կարևոր չի ամեն մարդ չի կարտած, ամեն մարդ ալիմ շոս մտիկ չներգոր, ինչ սեր ուզեք կոր։ Ամեն մարդ ալիմ շոս մտիկ չներգոր, մտի գրեք ինձ, մտի գրեք։ Դվեք։ Մտի գրեք, քիչ խոսիկ, շատ լսե, ավելի իմաստուն գլաս։ Դարիքը չեմ գիտեր, բայց դարիքը թարք է։ Հիմա ինձ լավ մտի գրեթուն, որով հոդի վրա դրեմ, չեմ անջատած։ Եվ որ այդ թերթը, այդպիսի բամա հրաբարակային գքրեք որ public record է ադիգա, publicly գքրեք որ բոլոր ժողովուրդը կարտա։ Ադիգա մենք ինչ ունենք աստեղ բահելու։ Եվ իմ շոսար ամեն մարդ չի դիտեր, ով որ շոս գտի, որ թող իմանա, վաղ չունին։ Ինչ ադրջանակ, իրենք թողմտածեին չի գրել այդ գիտակցության դավ։ Թուն իրենց երացային, այս ինչու գրել այդպիսի բամա։ Այո, գնացեք ցես։ Հալո։ Հրամեցեք։ Հալո։ Հրամեցեք։ Պետրոս։ Այո, Պետրոսն է, հրամեցեք։ Okay, բարի երեկո ձեզ։ Դուք Ադրբեջանի մասին խոսացիք, ես խոսք ունեմ ասելու, կարող եմ խոսեմ։ Դու խոսիկ կոր, խոսեցեք։ Շատ լավ, Պարսկաստանի Ադրբեջանի թուրքերը իրենց շատ են մոտեցնում պարսկահայության եւ հետո շատ քաղցր ձևով եւ շատ խորամանկ ձևով իրենց պարսիկ անելով պարսկաստանցի անելով շատ են իրենց մոտեցնում մեր պարսկահայերին իրենց հետ բիզնես են անում քաշում են դեպի իրենց բիզնեսները բավականի բիզնեսների անուններ կտան որ մեր հայերին քաշել են տարել են օգտվում են մեր հայերի communities մեր հայերի բիզնեսները քաշում են տանում են դե երկի մեջ եմ մյուզիկի մեջ եմ կոնցերտ տալու մեջ եմ եւ դժբախտաբար մեր պարսկահայերը չեն հասկանում այն մտքով որ իրենք պարսիկ են այդ գործն են անում եւ հետո շատ իրենց բիզնեսներ advertisement անելու համար արդեն քաշել են դեպի հայաստանյաց հայերը ես ադամնաբուր պարսկաստանցի թուրք եմ ճանաչում որ իրենց սեկրետարը հայաստանցի հայ է
իր advertisement անելու համար ես այնքան անհանգիստ եղամ, մեր ժամանակ մեր հորիզոնի լավ լուր ասողներից մեկին Էդիկը քաշել է տարել է advertisement անեմ, հետո ինչ քաղցր լեզու է բանացնում, ճիշտ են օծերի նման, անցնում է հայերի շապիկների մեջը, հայերին լրիվ քաշում է դեպի իրանց, եւ ես էսիկը շատ եմ ուզացել, որ տելեֆոնով ձեր ծրագրով ասեմ, որտեղ հայաստանյաց հայությունն են լսում, պարսկահայերն են լսում, որ իմանան, երբ որ դուք դիլ եք անում պարսիկների հետ, իմացեք, որ իսկապես պարսիկ են, թե Պարսկաստանի ադրբատականի թուրքերն են։ Հիմա ավելի շատ կարող եմ դեվելոփանել, բայց կարծես թե ժամանակը չկա։ Հույսով եմ, որ լսացին բոլորը։ Նախ գնամ ասել, որ ամենաառաջ ադրբենական որսիկ, ադրբենականները թուրք չեն, adică պետք է գիտնակ դու Կովկասի են։ Ondեղ քիչ սխալ արտահայտությունը իրենք թուրք չեն, Կովկասի են, Caucasian ask են։ Ադրբեջանա թուրքերը դարբեր են Ադրբեջանի, Բարսկաստանի մեջի Ադրբեջանի ազերիները դարբեր են, երկուքը դարբեր ասկեր են, մեկը մոնգոլ թաթարներ են, մեկը Կովկասյան ասկեր են։ Երեք չի խառնենք ամենին իրար հետ, ես չեմ գիտեր ծեր կանգատը որչաբով իրավացի է կամ հերու թող մնացի, բայց ես չեմ գիտեր, որով դեղեցություն չունիմ ինչս է։ Մեկ հերասան ևս մի դառնեմ, հրամեցեք։ Պարոն Պետրոս։ Այո, հրամեցեք։ Ես խնդրում եմ ասեք, որ օրը, որ ժամին, որտեղ ճշգրիտ ասեն, պետք է գանք Սասունյանի համար ցույցի։ Շնորհակալություն, adică պիտի հայտարարվի հաջորդ շաբաթ, որովհետև պիտի կազմակերպվի adică ով որ համացայն է կամ համացայն չէ ժամանակ եկա, որ ցույց պետք է լա, այստեղի կառավարությունը պետք է գիտնա, որ մենք ուրախ չենք իրենց դված treatment-ի համար մեր թեմ, այս հայերու թեմ, բավականին մեր վրա ոտնագողեցին ժամանակ եկա, որ այս ոտնագողում են ազատագրվել։ Եվ adică գլա մի անի որ ժողովուրդը ոտքի կգանի, եւ որ ժողովուրդը կգանի եւ գսե որ մենք գփավե ալևս սերրածը ժամանակ եկա որ բայկարին։ Եվ ինչպես որ այսօր Ադրբեջանի եւ թուրքական կառավարությունը ATA-ի միջոցով կարողանա որ նամակները տալ փրոլի հիրինգի մեջ, մեր համայնքը չի գնալ որ նամակ տալ, որ փրոլի հիրինգներու մեջ հայի ազատ են հետաքրքիր է։ Մեզ նամակ ներկայացված է եւ մեզի տեղեկություն չի դրված որ այդ օրը հիրինգ կա։ Մեզի Հայաստանեն նոր բերի կար որ հիրինգ կա։ Ոստեղի ոչ մեկ թերթերը չեն գրել որ հետաքրքիր է որ կարծես թե մորցված հարց մնե։ Փանդը նե վնաս չունի կարծես թե այսպես եղած է։ Բայց գիտեք ինչ է, ժամանակ եկած է որ արդարությունը սրվում է, ասիկա մեզի համար դիֆիտ է անգլերենով, բարդություն է, եւ որ մարդասպանը Սաֆարովի նման 2-3-4 տարի, 5 տարի դուրս կհանեն որ շատ թյուրին, եւ որ թուրքը որ փոփին գգրագե որ դուրս կնան որ հանել։ Հոս հարցը ինչ է։ Արդար անձնավորության հարցը ինչ է, այսինքն տեսակ որ չափ դգարացած ենք մենք մեր բայկարի մեջ։ Մենք մի անգնանք որ Աբրիկը 24-ին 70-80-90 հազար ժողովուրդ հավաքել, եթե մենք չի անոնք որ գավակել որ եւ ցույցն են մեկ օրվա համար April 14 never again, genocide never again, հասկացանք։ Genocide-ը հիմա գլա որ ով գավայքարի որ հասկացանք այդ հայտարարությունները genocide never again, genocide never again, խոսքով չէ, գործով է, ժամանակ եկավ այնպես բայկարին։ Այո, հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Կարճ մի անգամից ասեմ Հանդիկ Սասունյանի համար պատրաստ ենք ինձ հսկա բանակ բերելու ես անձամբ եմ ասում այդ ցույցի մասնակցելու համար։ Իսկ այն տիկինը որ ասեց Պարսկաստանի ադրբատական շեշտեց, ադրբատականի շրջանում կան որ ազերի թուրքեր են բնակվում, ազերի դրա մասին է խոսքը, ես ուզում եմ որ դուք ճիշտ հասկանաք թե ինչ է ուզում ասել որ։ Այո, բայց ադրբենականները Ադրբեջանները ադրբեջանցի չեն, թուրք չեն։ Որոնք Պարսկաստանի Թավրիզի, Խոյի շրջաններում են բնակված։ Այո, հրամշ տարածք է։ Հեղա, շնորհակալություն։ Մեկ հերացան եւս մի դառնեմ մի քանի հայտարարություններ, այո, հրամեցեք։ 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 Բարի երեկո ձեզ, բարի երեկո պարոն Նայք։ Բարև ձեզ։ Ես շատ հետաքրքիր լավ բան ասեմ հայերի համար, որպեսզի լավով տրամադրվենք ինչու համար։ Եվ դա պատահական չի, ինչ որ հիմա դուք կլսեք եւ պատկերացեք օրինաչափությունը։ Անդադ փորձում են հայերին նեղել, Գարեգին Նժդեյանի անունն են հիմա ուզում պղծել, դե պարզ ովքեր են դրանք, հայախոսներն են, որոնք դիտավորյալ մարդկանց շահություն շեղում են։
այդ թերթերը վամիջով խառնվել են իրա հիմա որ դուք դա լուսաբանեցիք խառնվեցին բայց հիմա տեսեք ինչ է կատարվում նույն հայերը Գարեգին նշտեի նման բայց ուրիշ ճանապարհից Կարլեն Ղարիբյան եւ Հովանես Արաքելյանը Մոսկվայում Ռուսաստանում ուրեմն Արաքելյանը վերջինը Համլետ Արաքելյան ներողություն արդեն հայտարարվել է մենոնք լռում են դրա մասին բացահայտել է հայտնաբերել է մի գյուտ որ նա ջուրն է այրում կարողանում է ջուրը վառելիք դարձնել եւ դա Ռուսաստանում է հաղորդում եղել ռուսական հերոստակայանով իսկ մեր որոշ կասկածելի հաղորդներ ռուսները կրկռում են իսկական ռուս մտավորականները հայերին են բարձրացնում հայերի մասին լուսաբանում են եւ նաեւ 12000 տարվա պատմությունն են մեջտեղ բերում եւ ցույց են տալու ռուսական հերոստակայաններով այս դրան մասին թողնեք խոսան որ տեսնեն որ հայերը էլի գործ են անում արարում են ստեղծում են ինչ լավն հայերը եւ այս ստեղծելով արելով հայերը կչոքացնում Ես համաձայն եմ շնորհակալություն ես ծեր համաձայն եմ ես կգնամ մեկ օրինակ եւս տալ այդ ծեր խոսքի վրա շատ կարեւոր է որ գիտակ ինչպես որ ասիկ հայեր կան որոնք ստեղծագործություններ գնեն որ այդ հայերը մեկը կողքս նստած է եւ հայտարարեցինք մի քանի անգամ այդ օտոյի նաշարժի էներգիի ֆիլդը որը ստեղծված է եւ հետաքրքիր է որ մի քանիները հետա ֆաներին եւ հետաքրքիր է որ անհատը YouTube-ի վրա մեկ հատ խոսք մտրել էր հայերը ինչ կրծած են որ շիներ Լիբանանի հայերը այսպեսի բանը նույնիսկ քննադատական խոսքը քացեք օթոն տեսեք իրական է այդ օթոն առանց գազի առանց էլեկտրիսիտի առանց էներգիով օթոն աշխատի գոր եւ շինված է աչքով տեսված է եւ վիդեոներով վրա է եւ եղած կորձ մնե որ իվերջ հասած է բայց հայերու անունը ված զարնել են զատ փամը չեն գիտեր թշպախտապար փոխանակ կողքի գանին եւ սպորտն են եւ գիտեք ինչ ադի բոլոր ասկին օգնություն մնե եթե մեջտեղ բերեին գամ գխոսին այսպես կամ այդպես գիտեք ինչ է ժամանակը եկավ կորզնականի եթե կարող եք համակորձակցիլ կորզնականի մեջ եւ իրար օգտակար դառնանք շատ սիրով կարող ենք առաջ երթալ ամեն քնով այո հրամեցեք Hello, բարեձեզ։ Բարեձեզ։ Պարոն Հաճար, ողջունում եմ առաջինեցին պրոգրամը հաղորդումը դեպոյներին։ Իսկ ինչ գալով մեր մեծ եղբայր, մեր հայրենասեր հերոսին, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը պատրաստ է միայն լավ կազմակերպություն, պետք է լավ կազմակերպի։ Մեր ժողովուրդը ճիշտ է լավ ու վատ կողմերի հետ մեկն է, բայց բնականաբար ազգասերը եւ իրոք էսիպի պահերին մի ամուր ադարում որ ես կցանկանայի որ միշտ մի ամուր լիներ մեր հանձը որովհետեւ մեր բոլոր հարցերի լուծումը մեր միասնության մեջ է դա նորից կարելի նշտեից դա ինչ խոսքը չի նորից ողջունում եմ Պետրոսյան ու պետք է կազմակերպի այո բանտարկյալին մասին խոսել քանի որ ճաշակել ենք այդ կյանքը լավ գիտենք շատ դժվար է հոգեպես ֆիզիկական իսկ խոսելով 30 քանի տարի արդեն դա մի մարդու կյանքի պատմություն են խոսում եւ այո պետք է արդեն ինչպես ասում եմ մեր ժողովուրդը ադամ ցույց տալ այսինքն ուշ ցույց տալ ու ես վստահ եմ որ մեր ժողովուրդը պատրաստվել է շնորհակալություն ուրեմն գիտենք որ շատ խոսեցանք այս մասին բայց TV-ով շատ հարցեր կա խոսելու բայց պիտի հայտարարենք ցույցի օրնա ցույցի ժամնա պիտի դեսնանք քանի հոգի պիտի մասնակցի իրապես պետք է արդյունքը դեսնանք սիրելիներ այլևս ժամանակ եկա որ չնստենք կորզի անցնենք եւ հետաքրքիր է որ 60000 այսօր հայեր հիմա որ խոսենք որ իրենց կյանքը վտանգի տակ է Սուրիայի մեջ Հալավի մեջ շրջափակման մեջ են եւ ջազ չեն ուծած, ջուր չեն ուծած, գազ չեն ուծած, երեխաները գազ չունին եւ այս ամբողջ հարցերը իրականությունները որ մենք այստեղ մեր դուներում մեջ նստած, մեր վակեյշններում մեջ նստած գարզենք որ ամեն ինչ օտից կուկավոր։ Վաղամիսօր երբ որ NDA-ի implementation-ը եւ այստեղ նա ստրուկական օրենքները սկսվին, դեստանք թե մենք ինչ բերենք այստեղ։ Այն ժամանակ իրենք մեզ չի օգնեն, որովհետեւ թուգուր էին։ Այս իրականությունները որ մենք պետք է այլևս արթնանք եւ մեր քնածած վիճակի մեջ են ոտքի կանգնենք։ Ահավասիկ ցեզի 2-3 բաներ ասենք այսօր։ Առաջինը մեր փանդարգյալի մասին, երկրորդը նշտեի վրա հարցակումը, որ եղած է ոչ թե նոր, շատոցվել է սկսած է եւ ահավասիկ կտեսնանք կշարունակվի այդ հարցակումը, շատ բարձր մակարդակի վրա եւ գսեն ինչու անում ուտակ, այդ թերթին չսինք որ ծեր անունը բայեցեք, թերթը ինքը գրել է publicly փաժները այդ թերթը, այսինքն ասել ուզեք որ մենք
Համացայն ենք ասոր, դա ինչ կուզեք որ չի դա են կանոնը կարող եմ եք երացանը ուրեմն սուտ կխապեք որ այդպեսի փամը չէ գրված թերթը աստերթը գրա մենք չենք գսար որ թերթը պետք է այսպես թերթը շատ սխալ որոշում էր որովհետև թերթին հերացան կացեր է եւ քննադատվել է եւ թերթը սեր է որ մենք մեր ուզածը գտնենք այդ ինչ պատասխան է ասել է որ մենք քարեկին թշնեին թեմն են ուրեմն բոլոր այդ սոցիալիստական գազագերբությունները որ կան միջև այսօր եւ մեծ կգոչեն զայրահեղականներ դուք գլոբալիստական եք հագասկային եք ուրեմն բարձ գսեմ որ այդ կուսակցականները որոնք հագա nationalistական են ոչ թե ultra nationalistական հագանշտեղական են իրենք բոլորը գլոբալիստական են հագահայ են բարձ ուրիշ բանը չենք տնասել հրամեցեք Hello, Fire. Fire. Պետրոսյան, Սպարտան եւ Սիրանուշ Գևորգյանները, որ բարով դրամ հավաքեցին, $100,000 հավաքած էին։ Այդ դրամը արդյոք դեր հացավ հալև կամ ոչ։ Ես ատքես լուր չունեմ ճիշտ է։ Միան գիտեմ որ ես բավականին խոսած ենք Սուրյո հետ, Սուրյո գարավարական մարդոց հետ, Սուրյո հագագարավարական մարդոց հետ եւ գիտենք որ այդ հայությունը այսօր շատ մեծ վտանգի տակ է, շրջապատման մեջ է, ջազ չունին ոչ մեկ բան չունին, շատ քեշ վիճակի մեջ է։ Ես ասել եմ քրիտիկ ապի մեջ եմ եւ $100,000 արդյոք հացել է օգնությունը կամ ոչ։ Ես չեմ գիտեմ, որովհետեւ չի մասնակցեցա 100,000-ի մեջ, չեմ գիտեմ։ Չեմ գնացել։ Շնորհակալություն, բայց հիմա այդ դրամի բանը չէ, սիրելիներ, ինչ պետք ենք, այս շաբաթ պետք է բոլոր ասկը այստեղը սուկի մեջ չլա, այլ բայկարի մեջ չլա, արտնանք եւ ասենք որ նախապատրաստվենք ինչ պետք ենք, այս 60,000 հայերու համար ինչ պետք է հալևի մեջ, Սուրյոյի մեջ։ Այսչափ հայկական հերոստացույցներ կան, ամեն մեկը որ 1 ժամ գելեք, լայվ շոուեր գնեք, սկսեք խոսիլ քիչը, փոխանակ խոսիկ անցյալի մասին հերի մազի մասին, կանսերի մասին, այս բժշկամ կամ այդ բժշկության մասին, անցյալի հերոսամարտներու մասին, ժամանակ եկավ, որ հիմա ներկայիս ցեղասպանության վրա խոսենք, ժամանակ եկավ, ասկովին ոտքի կանգնենք, մեր փանդարգյալին ազատենք եւ մեր Փանդարգյաններուն հալեբի ազատենք, որոնք այսօր շրջապատման դակ են եւ հետակային շատ բաներ բիլ խոսի գադոր մասին մի քանի րոպեներ 1-2 հրացան մի դառնեմ եւ մի քանի րոպեներ մի դամ որ Սուրյո հարցի մասին բարոն Արմենյանն է խոսի հրամեցեք Այո բարև ձեզ Բարոն Հաջան դուք եք Այո ես եմ հրամեցեք Պարոն Հաջան, ուզեի ասել, որ մարդի թերթը, որ բանակ էր, իրանք այսինքն խենթեն ինչ են, գերում են, հետո էլ բողոքում են, որ դույր են տալիս են սպատ։ Այսինքն նրվեին ինչպես կարելի է համեմատել Հիտլերի հետ։ Այդ մարդիկ գաղափար չունեն, թե ինչ է նշանակում նացիզմը։ Չէ որ նացիզմը դա սոցիալիստական կուսակցություն է, եթե գաղափարում է, կամ ով էր Հիտլերին հովանավորում 30-ական թվականներից սկսած։ Ռոթշիլդները։ Բերրավ ասելով Սիստանով էր ցույց տալիս տարիներ առաջ, որ Rothschild Investment Group-ը, Rothschild Family, բանկերներն են։ Այո, Warburg-ը, another Jewish family։ Այո։ Դրանք էին որ Հիտլերին չեն մշտեղվերեցին։ Ինչի վերեցին դա, որ իրանք Իսրայելը չինեցելու։ Այսինքն ինչ մասին է խոսքը։ Սա հիմարությունը ոնց է համեմատում նզդեի հետ։ Նզդեի ազգին է պայքարում ազգի համար է պայքարում, իսկ Հիտլերը պայքարում է գլոբալիստների համար։ Իսրայելը ստեղծելու համար է պայքարում։ Դա հիմարություն է։ Այդ մասիցը դրանք չգիտեմ հայ են թե ինչ են, բայց համենայնիվ Եվ մի բանը կուտեացել, որ Ամբիկ Սասունյանի համար կարելի է ստորություններ հավաքել, թուրքերը հավաքել էին, հայերն էլ հավաքել, և Ջերի Բրաունի պահանջեց pardon։ Եթե ուզում ես որմանես, իշում, պետք է դնել իր սեղանի վասել, հենց հիմա pardon-ար այսի։
Շնորհակալություն։ Անդոր վրա աշխատանքներ կա եւ աշխատողները եղած են, բայց այս անգամ որ պրոլիրինգը եղավ ոչ մեկը լուրջ չուներ եւ լուրության մեջ եղավ կարծես թե մեկը իրավունքություն էր խոսելու։ Ես քիշեմ դարիներ առաջ որ ցույցի գերտային ցույցերու մեջ կբորային բարձացային որ ազատեցեք Սասունյանին, ազատեցեք Սասունյանին, ամբողջ բանդերով արջև, ամբողջ կառավարական շենքերով արջև։ Ժամանակ եկավ հայ երդասարտությունը, մեմիևս ոտքի կանգնի։ Եթե ոչ, ժամանակ եկավ որ օդարները պիտի ոտքի կանգնին։ Օդարները մեր հարցը պիտի լուծեն։ Ժամանակը ադորա եկավ, այսինքն օդարները գերեւի ավելի հետաքրքրված են մեզ օգտակար դառնալու։ Շատ հերացայիններ կան, բայց պիտի չի գնամ բոլորիդ հերացայինները առնել, եթե հարցումներ ունի կրնակ գիծի վրա մնալ եւ շոյեն վերջ պատասխանեք։ Մի քիչ ժամանակ պիտի տանք Սուրիական հարցի վրա, ինչպես որ խոսեցանք Նշտեի հարցը, Համբիկ Սասունյանի հարցը եւ Հավասիկ Սուրիայի հարցը, շատ կարեւոր հարց մնա, որովհետեւ շատ վատ վիճակի մեջ է այսօր հալեբահայությունը, երթալով ավելի կվատանա։ Մարդիկ կսեն, որ կառավարությունը պիտի հաղթե, մեկը չի գիտեր։ Ես անձնական analysis-ը Բادرազմը ավելի պիտի ծայրահեղական դառնա, բادرազմը ավելի վատ պիտի դառնա։ Առաջի անգամ 2 տարի առաջ հայտարարեցինք եւ ասինք այս ժողովրդին դուրս արեցեք։ Կարծես թե ոչ մեկը մտիկ չրավ։ Ամենասուտ խափեցին։ Միայն երբ որ Թրամփ հավաքնելու ժամանակ եկավ, հայտարարեցին, որ Թրամփի հավաքենք այս կամ այդ հարցի համար, որ Սուրիահայերուն օգնենք։ Ուր է ծեր օգնությունը։ Շատ պիտի ներեք ինձի։ Ուր է ծեր օգնությունը։ Ինձի ոչ մեկից ոչ ժողովրդին հաշիվներ մի տակ եւ թուղթեր մի ցույց տակ։ Ժողովրդի վիճակն է այսօր վատ եւ կտեսնանք ինչ կկատարվի գոր։ Ժողովրդի արդյունքն է։ Եվ որ ծառը բուդուղը կդան ժամանակ կգիտան ինչի ծառ էր ադիգա։ Եվ որ խնձորի ծառը նարինջ դասելը որ սխալ սուտ մի կարատե, սուտ մեզի խափեր է խնձոր չեր ուրեմն։ Օրինակ կուտան որ։ Դեսեք բուդուղը Ժողովուրդը այդտեղը շատ վատ վիճակի մեջ է բادرազմական եւ միակ կուսակցությունը որ Հալեբի մեջ գոքն է որ այսօր եղած է միջև այսօր Վահակ որպես ժողովրդին Վահակ հայ հեղափոխական դաշնակցությունը եղած է բայց իրենք ալ limited են իրենց resource-ներու մեջ մենք չի կարողացանք օգնենք այս ժողովրդին եւ ժամանակ եկավ որ մենք խմբովին օգտակար դառնանք եւ պիտի դամ իմ խոսքս բարոն Արմենյանին որ կարողանա խոսել immigration-ի մասին վերջապես որ ինչ օրենքներ եղած են միջև այսօր եւ ինչպես կնա ընտանիք օգտակար դարձվի որովհետեւ United Nation-ի միջև այսօր implication-ը չի գա օգտակար դարձնելու բանը չի գա գազես սկազնա ժողովուրդ այդտեղ մեռնի Immigration-ի վերաբերյալ նախ որ հիշեցնեմ բոլոր սուրիացիներուն Սուրիա հավատակներուն ովքեր որ գտնվի Միացյալ Նահանգներու մեջ եւ Սուրիա հավատակ են պետք է երկարացնեն իրենց TPS Temporary Protected Status-ի գարկավիճակը իսկ ովքեր որ դեռևս չեն դիմած պետք է դիմեն որովհետեւ մինչև դարու վերջը ժամանակ ունին դիմելու որովհետեւ չգործընծնեն ադարիտը իսկ ովքեր որ դիմած են ու ժամկետը անցած է կամ ավարտած է կամ ավարտելու վրա է Պետք է որ դարձյալ երկարացնեն extension-ի թիմեն, re-register թիմեն, I-821 ֆորմը։ Իսկ գալով կամերավ չեք տեսնար որ քեզ միան ցայնդ կլսենք որ այսօր վնասյունի բայց գնաս խոսել գներես։ Ով չէ չեմ բիդե կամերան գաչի կարևորը ուրեմն ինչպես ասինք Սուրիա հավատակները լավ գլավոր երկարացնեն իրենց TPS-ը իսկ ովքեր որ չեն դիմած երկու մոտարավես երկու կես ամիս ժամանակ ունին որովհետեւ դիմեն այլապես պիտի գործընծնեն իրենց բոլոր իրավասությունները եթե միջև այս երկու ամսվա մեջ չի դիմեն գալով քարտականական ակնոր օրենքները որ դուրս պիտի կան դեռևս դուրս եկած չեն ընթացքի մեջ են չեն գիտեր ճիշտ որքան են մեջտեղ ու կան եւ իզորը գտարնան ու գսկսին դիմել գնալ ամիս երկու ամիս քաշել ամեն բարակայդակ խոջաբի մատնվելու պետք չի գա որովհետև ադորենք եւ որ դուրս կա դարիներ մոտավորապես 10 տարի փած պիտի մնա եւ ոչ մեկ դարբերություն չի գա որովհետև թիմողը առաջին մեկ օրեն պիտի ստանա աշխատանքի իրավունք եւ green card ունեցողի բոլոր լիազորությունները պիտի ունենա իսկ քաղաքացի դառնալը քանի որ մոտավորապես 10 տարի պիտի քաշե ինչ է դարբերությունը 10 տարի քաշերը կամ 10.5 տարի Ատկանալ դարբերություն չի գա, այսինքն ասելս, որ խոջաբի մատնվելու գարիք չի գա, հանտար, եւ որ օրենքը դուրս կա, ամենայն հանտարդությամբ կրնակ դիմել։ Իսկ ովքեր պետք է աջակցեն, միայն այն citizen-ները, որոնք ուզեն իրենց
քույրերուն ու եղբայրներուն, որովհետև այդ օրենքը պիտի վերանա։ Այնպես որ դարձյալ կզգուշացնենք բոլոր citizen-ներուն, որ դիմեն իրենց քույրերուն ու եղբայրներուն ամենայն աջաբարանով ձևով։ Իսկ ովքեր որ green card-ով են ու կսպասեին որ citizen դառնան ու նոր դիմեն իրենց հարազատներուն, դարձյալ կթելադրենք որ իրենց green card-ով դիմեն, որովհետև գրեթե նույն ժամկետը պիտի ելնա։ Նախապես կսպասեին citizen դառնան, որովհետեւ citizen-ությամբ դիմեն, որովհետեւ արագ ընթացքի մեջ գտնվի, այս բարակային green card ունեցողը նույն ծավալով պիտի գտնա դիմել իր հարազատին եւ գրեթե նույն ժամկետը պիտի դառնա։ Այնպես որ green card ունեցողները չսպասեն citizen դառնալը։ Հիմա կգնան դիմել իրենց հարազատներուն։ Ուրեմն երբ որ գուզեք immigration-ի հարցով հերացայնեք immigration-ի անոնք որ քաղաքական հարցեր ունին, գնանք հերացայնել Գարո Արմենյանին 323 665 8051 665 8051 Մեմ եւս կրտնեմ 323 665 8051 եւ որ վաղ հերացանեք ինքը օֆիսը չլա երկուշաբթի 10:35 օֆիսը գլա եւ գլակ այդ ժամերուն հերացանեք որով շատերը դինց գերացանեք եւ գսեք որ գերացանեք պատասխանչունի գիրագյորով ինքը գիրագյորերը օֆիսը չէ եւ կանոնք որ չի գրցան քրել թիվը գնա հերացանել շաբթվա մեջ սիրով ցեզի գուդամ մեմևս իր համարները որովհետեւ մեր ժամանակը հասավ իր ավարտին եւ խոսեցանք այսօր 3 հրադապ հարցերու մասին առաջինը մեր եղբոր մեր ընկերոջ մեր զավակի մեր հերոսի փանդարգությունը որ 32 տարի եղած է այսօր եւ մեր համայնքը այսօր լուր է բարդության մեջ է ատդրության մեջ մեկ հոգի փանդարգությունը բոլորիս փանդարգությունն է ադիգա պետք է գիտնանք ինչպես որ ադրբեջանցիները ինչպես որ թուրքերը կարողացան ազատագրել իրենց մարդասպանները մենք մեր հերոսը չենք գնալ որ ազատագրել որովհետեւ մեր հոգը չէ միայն գխոսենք ուրեմն պիտի տեսնանք եւ որ ստորակություն գուզենք հավաքել կամ եւ որ փողոք պիտի ներկայացնենք պիտի տեսնանք քանիները պիտի ներկայանանք ադիգա շատ կարեւոր է հույսով ենք որ շատերը պիտի կարողանանք բայց հավատքով պիտի շարժենք որովհետեւ հավատքով լերներն ագրանք դեպոխել ադիգա իրականությունը երկրորդը որ լսեցինք այդ քրությունը թերթի մեջ հագա նշտեական համայնավար սոցիալիստական հագա նշտեական համայնավարական քրությունը վարզարնելու բոլոր ասկի հբարդությունը ասկի բարձությունը վարզարնելու երրորդը ավասիկ ցեզի ներկայացուցիկ 60000 հայերու մասին որոնք հալավի մեջ այսօր ընտանիքներ որոնք այսօր տակնավի մեջ են ռմբագործություններում մեջ են եւ ամեն տեսակ վտանգի տակ են այս երեքը միտք ունենալով ովև մեկ հարցում ունիք մեզի գտնակ երացանել շաբթվա մեջ եւ ցեզ հետ կգնանք կապնվել ուրեմն որովհետեւ մեր ժամը վերջացավ շնորհակալ ենք որ մեր միվեսակակ պարոն Գոստանյան ձեր լավ լուրով եւ լավ սերդած արդյունքով շնորհակալ ենք ձեր հայտարարության համար պարոն Գարո Արմենյան եւ շնորհակալ ենք բոլորի հետ որ մեզ հետ միացաք միջև քաշապատ ասված ձեզ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության եւ խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի եւ այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի եւ հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության եւ խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգեվոր սնունդ։ Եթե անհրաժեշտություն ունեք բացակայելու քաղաքից եւ տանը հիվանդ ունեք, համեցեք եւ ձեր հարազատի խնամքը հանձնեք մեզ։ Մենք շատ մոտ ենք ձեր բնակավայրին։ Babylon Mediterranean Restaurant and Hookah Lounge Bar Միջերկրածովյան խոհանոց, այն ունի ապուրների, աղցանների, տաք ուտեստների, խորտիկների եւ խմիչքների լայն տեսականի։ Բաբիլոն հունական ռեստորանը իր դռները կբացի Փասադինայում, հուլիսի 27-ին երեկոյան ժամը 8:30-ին։ Ռեստորանի Grand Opening-ի երեկույթին հանդես կգա սիրված երգիչ Տակիս Քոքոտասը իր նվագախմբով։ Արժեքը ընդամենը $35 է։ Տեղերը սահմանափակ են։ Տեղերը նախորդ պատվիրելու համար զանգահարել Ստելիոսին։ There was a boy, a very strange and chatty boy. They say he wandered very far over land and sea. The greatest
just to love and be loved in return. The Super Greek Night 3 Հունական ասխերի հետ միայն մեկ գիշեր առաջին անգամ ըլլալով հրավիրեցին ուղագի Գիբրոսեն միջազգային ջանցված հրաշալի երգիչներ Քրիստակիս Անաստասիու եւ Անետա Կոնստանտինո նաեւ բոլորից ծանոթ սիրված հիանալի սքանչելի Տակիս Կոկոտասը եւ աշխարհահռչակ մեստր բուզուկիստ Ալեկո Գալասը եւ իրենց կենտանի նվագախումբով Դեղի կունենա օգոստոս 3-ին երեկոյան ժամը 8:30-ից սկսյալ արտիական գեղեցիկ ձևով վերանորոգված աշխարհահռչակ Arbat Banquet Hall Golden Palace-ի մեջ Սիրով կհրավիրեմ ձեզ վայելելու համար